Բանակում խաղ աղբայմաններում մահացած զինծառայողների ծնողների հետ հանդիպումն այսօր ազգային ժողովում տապալվեց սուր բանավեճի պատճառով։ Ծնողներն ավելի վաղ ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովին առաջարկել էին խորհրդանում հանդիպում կազմակերպել իրավապահ մարմինների ներկայացուցիչների հետ և քննարկել քննության փուլում գտնվող քրեական գործերը։ 1.5 ժամ տևած փակ քննարկումը լրագրողների համար բացվեց, երբ իրավիճակը ծայրահեղ լարվել էր։ Քայլ մենք մոտենայինք ձեզ համար ամենակարևոր խնդրի բացահայտման արդարությանը։ Չստացվեց, որովհետև կողմերը իրար դիտարկեցին հակառակորդներ։ Իրավիճակը լարվել էր այն բանից հետո, երբ քննիչները ներկայացրել են մահվան հանգամանքները, վարկածները, որոնք հակապաստարկներով տարիներ շարունակ ծնողները հերքում են։ Որդեգորույս մայրերից Իրինա Ղազարյանին հունից հանել է իր որդու մահվան գործով քննիչ Արմեն Գևորքյանի որոշ ձևակերպումներ, ինչին Իրինա Ղազարյանը արձագանքել է կոշտ. Ջուրը բաժակով շպցրել է իր երեսի վրա, որ ինքը սատախոս է։ Իրինա Ղազարյանի որդին 19-ամյա Արթուր Ղազարյանը մահացել է 2010 թվականին պաշտոնական վարկածով գլխի ուռուցքի պատճառով։ Կառավարության շենքի մոտից, որ կանգնած է մեղե, Գրիգորից եմ իմանում, որ ասում է ձեր տղան սև բերետի արժանաց, ինքը հետախույզ ա եղել, լավագույնից լավագույն ա եղել, դուք վերցեք ձեր Արթուրի սև բերետը, ես Գրիգորի շնորհիվ, որ ինքն էլ ա հետախույզ եղել, վերցել եմ իմ Արտուրի բերետը, այսօր ընենց ստացվեց, որ մեր քնիչը ներկայացնում է իբրև ծնողի դիմումով, այսինքն երևի խղճը դուս ա գալի, որ չմերժելով կամ խնդրելով իմ տղային սև բերետ են արժանացրել, այդ իրա սուտ խոսալու վրա, քթի տակը մկմկալու վրա, ես գնացել եմ ասել, դու չես ամաչում։ Որդեգորույս ծնողներից Գոհար Սարգսյանին էլ քննիչ Մովսիսյանի ներկայացրած վարկածն է զայրացրել, որը նույնիսկ դատարանում է հերքվել։ Տարիներ շարունակ իշխանություններից արդարություն պահանջող ծնողները դժգոհում էին, թե վստահելի չեն քնչական մարմինները, կասկածներ ունեն, որ նախկին իշխանության օրոք պատասխանատու մարմինների հետ համաձայնության գալով կոծկել են դեպքերի իրական պատճառները։ Մինչև հիմա շարունակում է նույն հանցագործությունը, այսօր սրանք որտեղ նստած են, դրանք բոլորը այն մարդասպանների պաշտպաններն են, ովքեր այս տարիների քրեական գործերը կոծկել են, հանցավոր համաձայնության են եկել զորամասի, պաշտպանության նախարարության, դատախազության, առողջապահության նախարարության և բոլորի հետ։ Քնիչ չէ, նախարար չէ, դատախազ չէ, ով ուզում լինի, մեկ առ մեկ իմ Արտուրիս մի արյան կաթիլի մարդ պիտի պատասխան տա։ Ուրեմն ցանցած տարի հունիսին, երբ հանդիպեցինք Նիկոլ Փաշինյանին, դե Նիկոլ Փաշինյանը իմ քրեական գործ ամբողջ ուսումնասիրել է դատախազությանը, ուղարկեց դիմում է գլխավոր դատախազին, այնտեղից ուղարկեցի զինվորական դատախազություն քնիչների գործողություններում, դերե Միգիգիտյանի Սերգե Թամրազյանի գործողություններում զինվորական դատախազությունը հանցակազմ կդավ, այսինքն զենքը որտուղ չի պատկանում, կրագոցել է վերևից ներքև, ինքնասպանություն չի, շատ կա, հագուստը փոխված է, 22 քնիկով կնիկված, հատուկ քնչականում հարցվեց քրեական գործ, 13 թվականի նոյեմբերի 18-ին հատուկ քնչականը գործը կոծեց։ Ազգային ժողով էր եկել նաև քնչական կոմիտեի հատուկ հանձնարարություններով գլխավոր վարչության պետ Արթուր Մելիքյանը, լրագրողների հետ զրույցում վստահեցրեց, ծնողների առաջ քաշած վարկածները քննիչները չեն անտեսել, քննել են, բայց հերքվել են։ Ես առաջարկել եմ արդեն յուրաքանչյուր ծնողի հետ անհատական գործով քննարկում, այնպես չի որ երբևէ ծնողը եկել է մի կարծիք ասել կամ դիմումա ներկայացրել, մենք չենք ընդունել, չկա դենց բան, ավելին ասել, այս գործերից զգալի մասով, որ բողոքներ կա, հատուկ քնչական ծառայությունում արդեն քնիչների կողմից առևույթ խախտումներ թույլ տալու դեպքերով քրական գործեր կա, իհարկե կա։ Մահացած զինծառայողների ծնողները պահանջում էին հաջորդ հանդիպումը ազգային ժողովում կազմակերպել պաշտպանության նախարարի և իրավապահ մարմիների ղեկավարների մակարդակով։ Մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանը խոստացավ հանդիպում կազմակերպել, բայց շեշտեց, դա էլ առանց քննիչների հնարավոր չէ։ Արդարադատության նախարարի զինվորական դատախազի, որ իրենք անձամբ ներկալիներ և գումարած ձեր փաստաբանները և լրատվամիջոցները ներառյալ։ Հաջորդ հանդիպման օրը հայտնի չէ, որդեգորույս ծնողները մինչև հեռանալը հանդիպեցին նաև ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանին։ Այս նույն
Ուի, հնչական կոմիտեի նախագահի սկսած դատախազությունից վերջացրած, այդ բոլորը թաթախված են մեր երեխեքի քրական գործերի մեջ, կոծկելու մեջ, դրա համար իրանք չեն կարայցքով։ Ես ձեզ ասեմ, ուրեմն այդ բոլոր մարդիկ, ովքեր թաթախված են եղել, ովքեր օրենք են խախտել, թեկուզ անկախ նրանից, եթե իրանք նույնիսկ այսօր ամենաբարձր պաշտոնին են, իրանք հերթով գնալու։